Ama sen ne kadar na git uçtun ne bir montun uçtun kadar bu mu proti var da kanat estatik ne hatta kanero. Aistar bırak of ne hatta sume hava sarı sen dara çarki ev bahançar ki sandığa kanero. Orijinal kanero pet uçtun tepet ki adam desneli bahançar kuni aynı handel. Ama sen ne aist Burada gayrışat den. Yevinç pes kartımın vuruşmasına gitmez. Protokol kanalda statik ne hatta kanları vantan ölüyorsun. Ne samarsan umasi canına barını bastırlı etap burada gayri veratmanı. Kırta kanalı sunuyorsun. Ne hatta kırkırıyorsun. Bretanya kırta kanalı statüsünleri mi? Fosak tüsünleri taraz ve dinmeyi. Kanda fikrel.
վաճառովի պարապմունքների ուղարկել բունտում վալուց հետո այլ ուսման վարձ տալ։ Այս ամենի համար ծնողակամա թե ակամա ստիպված է ֆինանսական միջոցներ գտնել։ Հակառակ Շիրակի մարզի սոցիալ-տնտեսական վատ պայմանների շատ ծնողներ պայքարեցին երեխաների ցանկությունները կատարելու համար։ Ծնողի համար քննության ընթացքը քննասենյակում գտնվող երեխայի դեմքի արտահայտությունը շարժուձևը էլ ավելի կարևոր դարձավ։ Մենք դե քննության ընթացքն արձանագրող էկրանից այս ամենը չերևաց։ Ուսենայինք երեխեքին գտնել, տեսնել, բայց հնարավոր չէ, կան մանրե ու աղավաղված էկրանները հիշմանը չենք տեսնի։ Դե երեխեքի հոգեպես վիճակն է տեսնել կարևոր, բայց դուր չերևա։ Մոնիտորները դրված են նրա համար, որ ոչ թե ծնող անձամբ իր երեխայի աչքերի փայլը տեսնի կամ դեմքի շարժումները տեսնի, մոնիտորները դրված են նրա համար, որպեսզի ծնողները համոզվեն, տեսնեն և օնլայն ռեժիմում տեսնեն, որ քննական պրոցեսը իրենց երեխաների համար ընթանում է հավուր պատշաճի բոլոր ըստ ընթացակարգի բոլոր կանոնները պահպանելով։ Ընթացքը տեսնելու համար պետք է հստակ լինի, չէ՞, դես այդ էկրանը, որ երևա այնտեղ ինչ է տեղի ունենում։ Ես նայում եմ, ոչինչ չեմ տեսնում այնտեղ։ Ամենակարևորը իհարկե դիմորդների ցուցաբերած առաջադիմությունն է։ Պետք է նշել, որ աշակերտները հատկապես այս առարկաներից, որոնք քննական չեն, թերանում են և այստեղ գնահատման օբյեկտիվության հետ կապված դպրոցներում կան որոշակի խնդիրներ։ Ակնհայտ է, որ քննական կենտրոնում կազմակերպված ընդունելության քննություններն անցնում են շատ ավելի բարձր մակարդակով, քան դպրոցների ավարտական քննությունները։ Կրթության և գիտության նախարարության պաշտոնական կայքի փոխանցումը ասել է նախարար Արմեն Աշոտյանը։ Շիրակի մարզում միասնական քննությունների առաջին փուլում ցածր գնահատականները հիմնականում գրանցվել են ճշգրիտ գիտություններից։ Գրեթե ամեն տարի գրանցվում է հենց այս նույն պատկերը։ Ավարտված է նաև բողոք քարկման գործընթացը, հայտնի են արդյունքները։ Ներկայում միասնական քննությունների լրացուցիչ փուլով հայտագրված դիմորդներն են հանձնելու քննություններ։ Միաժամանակ հանրապետությունում մեկնարկել են ներբուհական քննությունները։ Այս քննությունների ավարտից հետո էլ պարզ կդառնա, թե կոնկրետ որ բուհերը և որ բաժինները կունենան ավելի շատ թափուր տեղեր։ Անիմա Կրչյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։